Բարև ձեզ, ինչպես միս վերջինը խոսելը երևի ամենադժվար բանն է, որտեղ շատ-շատ բաներ, որոնց մասին ես պլանավորում եմ խոսել, արդեն այս կամային չափով ասվեցին, բայց ես կփորձեմ մի փոքր ամփոփել եւ կսկսեմ միգուցե սկսել հովիկի կետից, հա, երջանկությունից։ Ես կարծում եմ, որ իհարկե որ ինչի համար են մարդիկ ապրում կամ որն է կյանքի իմաստը, այդ հարցը անընդհատ բոլորը իրանց տալիս են, թե կրոններն են փորձում այդ հարցին պատասխանել, թե փիլիսոփայությունը, թե գիտությունը, թե հոգեբանությունը, թե սոցիոլոգիա, բոլորը։ Կարծում եմ երջանիկ լինելը այդ պատասխաններից մեկն է։ Մարդը ծնվում է կամ արարվում է կամ ստեղծվում է կամ կա երջանիկ լինելու համար։ Ընդ որում երջանիկ լինելը շատ տարբեր է լինում։ Մենք շատ եմ մտածել, մեկի համար երջանիկ լինելը դա երեխաներ ունենալ եւ երեխաների հետ ապրելն է, մեկ ուրիշի համար երջանիկ լինելը ստեղծագործելն է, ֆոտոն է, նկարչությունն է, երաժշտությունն է, շատ-շատ տարբեր է։ Բայց մի բան, որ միգուցե ընդհանուր է բոլորիս համար, երջանիկ լինելը դա ինքդ դու լինելն է։ Երբ որ դու կարողանում ես լինել դու, այնպիսին, ինչպիսին որ կաս։ Եվ եթե դու զրկված ես այդ հնարավորությունից, ես կարծում եմ, քո երջանկությունը լիակատար չէ։ Երկրորդ բանը ես կարծում եմ, որ ընդհանուր է բոլորիս համար, երջանիկ լինելը դա ընդունված լինելն է։ Ընդունված, ճանաչված, ընդունելի, նախ եւ առաջ քո ընտանիքի կողմից, քո ընկերների կողմից, քո շրջապատի կողմից, քո արարքները ընկալվող, քեզ գովելու կողմից, առանց դրա մարդ չի կարող լինել երջանիկ։ Եվ ինչ եթե մարդիկ, այդ մենք լսեցինք այդ պատմությունները, ուղղակի իրենց ամենահարազատ մարդկանց կողմից ընդունված չեն, իրենց մոր կողմից, իրենց հոր կողմից, իրենց հարազատ ընկերների կողմից։ Ես կարծում եմ, որ երջանկությունը շատ կարևոր բան է, եւ ինչպես Վահեն էր ասում, չի կարող հասարակությունը երջանիկ լինել, եթե այդ հասարակության մեջ կան մարդիկ, որոնք դժբախտ են կամ լիակատար երջանիկ չեն։ Շարունակելով այդ թեման, ինչի համար է պետությունը։ Աստերջան, ինչի համար են ստեղծված պետությունները, ոչ կայսրություններ, Ալեքսանդր Մակեդոնացու ժամանակ, այլ այսօրվա ժամանակակից պետություններ, մեծ առումով ստեղծված են նրա համար, որ ապահովեն մարդու երջանկությունը, որ մարդիկ լավ ապրեն։ Ուրիշ ոչ մի բան, անգամ երբ որ ասում են անվտանգություն, կրթություն, առողջություն, այդ ամբողջը վերջիվերջո ծառայում է նրա համար, որ մարդը լինի երջանիկ եւ մարդը ապրի լավ։ Ինչի համար են բոլոր գաղափարախոսությունները, բոլոր իզմերը, բոլոր ուտյունները։ Դրանք ըստ էության փորձում են ճանապարհ ցույց տալ, թե ինչ անի պետությունը կամ հասարակությունը, որ մարդը լինի երջանիկ։ Երբ է խնդրը առաջանում, երբ որ ուտյունները դառնում են դոմինանտ։ Երբ որ պետությունը ասում է, այս ուտյունով մենք գնանք, դառնանք ազգայնական, ազգայնականությամբ, ես ինչությամբ, էլ ինչությամբ։ Երբ որ գաղափարը ոչ թե մարդն է կարևորը, այլ գաղափարը, երբ որ մարդը դառնում է երկրորդական, երբ որ մարդու երջանկությունը դառնում է երկրորդական, առաջնային է դառնում ինչ որ ուտյունը, եկեք բոլորս կոտորվենք մեր ազգայնականության համար, իսկ թե մարդը այդտեղ ինչ է, դառնում է երկրորդական։ Ես կարծում եմ շատ կարևոր է, որ մենք այդ մասին մտածենք, որովհետև մարդու համար կարևոր է իր երջանկությունը։ Բոլոր մնացած բաները ծառայում են երջանիկ լինելու համար, եւ շնորհակալություն Հովիկ այդ մասին խոսելու։ Ես կարծում եմ, որ ես նույնպես չեմ կարող լիովին եւ լիարժեք երջանիկ լինել, երբ որ ես գիտեմ, որ շատ մարդիկ դրանից զրկված են, եւ զրկված են ոչ այն պատճառով, որ կան շատ բաներ, որ բոլորս ենք զրկված, արդարադատությունից, ընտրության իրավունքից, մեր ձայնը տեղ հասնելու իրավունքից, արդարդատարանից, չգիտեմ, բազմաթիվ բաներից, որ բոլորս ենք զրկված։ Բայց եթե դրան ավելանում է նաև այն, որ դու ընդունված չես, որ դու տարբեր ես, որ դու պիտի թաքնվես, որ դու պիտի վախենաս, եւ այստեղ գալիս է այդ հայտնի Ռուզվելտի խոսքը, երբ որ ասում է 4 ազատությունները, որոնցից երկուսը շատ էական են։ Ասում է ազատություն վախից եւ ազատություն կարիքից։ Մարդը չի կարող ազատ լինել, եթե վախ կա։ Չի կարող երջանիկ լինել, եթե վախ կա։ Չի կարող լիովին կայանա, եթե վախ կա։ Չի կարող լիովին ստեղծագործել, եթե վախ կա։ Եվ այստեղ ուզում եմ ասել, որ
ժամանակակից իրավական համակարգը շատ ցինիկ են դարձել։ Բայց եթե նայեք 1776 թվականին ընդունված Ամերիկայի անկախության հռչակագրին, տեսեք թե ինչ է ասում։ Ասում է, որ բոլորին արարիչ չէ օժտել է որոշակի անատարելի իրավունքներով, որոնց թվում են կյանքը, ազատությունը և երջանկության ձգտումը։ Մենք մոռանում ենք այդ մասին, որ դա բոլորիս համար անատարելի է։ Ոչ միայն ազատությունը, իրավունքները, այն ամեն ինչ, որ մենք ասում ենք, այլ նաև երջանկության ձգտումը։ Եվ վերջինը, ինչ ուզում եմ ասել և մի փոքր երևի ամփոփելով, նորից, քանի որ ես իրավապաշտպան եմ, իրավապաշտպանական համայնքից եմ, փորձում եմ մի քիչ թղթերին նայել, հա։ Մենք բոլորս գիտենք 48 թվականի մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը։ Բոլորս գիտենք, որ այդտեղ իրավունքների մասին է խոսքը։ Բայց տեսեք, շատ ավելի կարևոր բաներ կան, որոնց մասին մենք չենք մտածում, եւ ուզում եմ, որ մտածենք, հա։ Բոլոր մարդիկ ծնվում են ազատ եւ ահվացար իրենց արժանապատվությամբ եւ իրավունքներով։ Ինձ համար իրավունքները երկրորդական են այստեղ։ Արժանապատվությունը ամենակարևոր բանն է։ Դա մի բան է, որ բոլորիս համար է, դա մի բան է, որ մեզ մարդ է դարձնում։ Մեր արժանապատվությունը։ Եվ եթե դու վախենում ես, եթե դու թաքնվում ես, եթե դու ուրիշ մարդ ես, եթե դու տանը մեկնես, դուրսը մեկնես, ուրիշտեղ երրորդն ես, դա արժանապատվության հարց է։ Իրավունքը երկրորդական է, դու կարող ես բոլոր աշխարհի իրավունքներ ունենալ, բայց եթե ձեր արժանապատվությունը ոտնահարվում է, դուք լիարժեք մարդ չեք։ Եվ ի՞նչ է շարունակում։ Նրանք օժտված են մարդիկ բանականությամբ և խղճով, և պարտավոր են միմյանց նկատմամբ վարվել եղբայրական ոգով։ Ես կարծում եմ, որ պարտավոր ենք բառը շատ կարևոր է, անկախ նրանց, թե որ խմբին ենք պատկանում։ Ես կարծում եմ, մենք պետք է բոլորը սատարենք մեր կողքը եղած մարդկանց, մեր եղբայրներին, մեր քույրերին, մեր ընկերներին արժանապատվության, իրավունքների և երջանկության ձգման մեջ։ Շատ շնորհակալ եմ։